Ողջույն Factor TV-ի տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի անդամ Գևորգ Գորգիսյանին վերջերս պարոն Գորգիսյան, երեք տեղի ունեցավ Պուտին, Փաշինյան, Ալիև երկկողմ հանդիպումը, որից ընդդիմադիրները, ձեր գործընկերները դժգոհ են, իսկ իշխանական շրջանակներից այսպիսի մեկնաբանություն, մասնավորապես արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը նշում է, որ կարևոր դիվանագիտական հաջողություն էր այն, որ Ադրբեջան-Նախիջևան կապը առանձնացված չէ մյուս կոմունիկացիաների բացումից եւ Ռուբեն Ռուբինյանը հույս է հայտնում, որ սա վերջ կդնի Մեղրի վերաբերյալ մանիպուլյացիաներին։ Համամիտ եք այս հաջողության վերաբերյալ գնահատականի հետ։ Ես մի զարմացել եմ իշխանական իմ գործընկերների առաջնահերթությունների համակարգից, որովհետև այս հանդիպման թիվ 1 թիրախը պիտի լիներ ռազմագերիների հարցը։ Ռազմագերիների, որոնց մի մասին Ադրբեջանը որակել է որպես տերորիստներ։ Եվ այս հարցով մենք որևէ դրական տեղաշրջցավոք չունենք եւ թիվ 1 խնդիրը հիմա, որը հուզում էր բոլորիս, այդ մարդկանց կյանքն է, այդ մարդկանց որպիսիությունը եւ այդ մարդկանց օր առաջ հայրենիք վերադառնալն է։ Եվ հիմա գլխավոր հարցը թողած ինչ որ բաներով բարձրանալ, որ ինչ որ հաջողությունների են հասել, ես չեմ կարծում, որ այդտեղ Մեղրի միջանցքի մասին փաստացի ստացվում է Մեղրի միջանցք երբեք չի խոսվել, այսպես ասենք, դա եթե խոսվել էլ է ինչ որ էլի մանիպուլյացիաներ են եղել, որովհետեւ ամսինին ստորագրված փաստաթղթում հստակ գրված է, որ պետք է ապաշրջափակվեն ճանապարհները, որում այստեղ կարևոր է, որ հոգնակիով է դա գրված, մի ճանապարհի մասին չի խոսքը, կն ճանապարհների մասին։ Հիմա կարծես թե արդեն գրում են հստակեցումներ այդ ճանապարհները ինչպես պիտի լինեն, որտեղով պիտի անցնեն, ով պիտի ֆինանսավորի, ով պիտի անվտանգությունը ապահովի։ Այսինքն սրանք հեռանկարային process-ներ են, որոնք արդեն սկսվում են, բայց մինչև այդ process-ներին անցնելը ավելի կարևոր խնդիր կար դա։ Այսօր մեր ռազմագերիների հարցներ եւ ցավոք դա մնում է դեռ չլուծված։ Մենք հիմա կհասկանանք ինչու այդ հարցը այդպես ձգձգվեց ռազմագերիների, մինչ այդ խոսենք ճանապարհների ապաշրջափակումից, գիտենք, որ փող վարչապետերն են աշխատանքային խմբում համակարգելու այդ աշխատանքը, ինչպես նաեւ միջև մարտի 1-ը պետք է կոնկրետ ժամանակացույց եւ ցանկ ներկայացվի։ Պարոն Գորգիսյան, նաեւ որպես անվտանգության հանձնաժողովի անդամ, ինչ է ստանում Հայաստանը եւ ինչ է կորցնում անվտանգային կոմպոնենտը նաև հաշվի առնենք։ Այստեղ մի քանի հարցականներ կան, որոնք պիտի բացահայտվեն, նոր միայն հստակ կլինի, թե ինչ ենք մենք շահելու, որովհետև նոր ճանապարհներ, նոր այսպես ինչ որ ներդրումներ, այդ ամեն ինչը կարող է դրական իր ազդեցություններ, բայց այստեղ ավելի կարևոր է անվտանգային հարցը, որովհետև եթե ճանապարհներով ազատ երթևեկելու են ադրբեջանցիները, որոնք կարող են եւ ահաբեկչական ինչ-որ գործողություններ իրականացնել եւ դիվերսիոն խմբեր այդ ճանապարհներով ներթափանցել Հայաստան, ինչի վտանգը կա, հենց այսօր Վրաստանում բնակվող ադրբեջանցիները կրակում են հայկական բեռնատար մեքենաների վրա, այսինքն չկա այն մթնոլորտը, չկա այն փոխըմբռնումը, վստահության կարևորը բաղադրիչը, որ մենք միմյանց վստահելով ինչ-որ համատեղ ծրագրեր իրականացնենք։ Եվ նույնիսկ զինվորականներն են այդ ճանապարհի Մեղրի հատվածում, հա, զինվորականները չեն կարողանալու անընդհատ հսկել, այսինքն իրենք այո ինչ որ չափով կապահովեն կերաշխավորեն, բայց կրկին եթե Ադրբեջանի տարածքից ինչ որ մեկ ավտոմատով կրակելու է մեր գնացքի կամ բեռնատարների վրա, ռուս խաղապահները ոչինչ չեն կարող, հետո կարող են հարուցվել քրեական գործեր, այդ մարդկանց բռնել, դատել, բայց այդ ընթացքում կարող են զոհվել մարդիկ եւ հակառակը նրանք կարող են ներթափանցել Հայաստանի տարածք եւ իրականացնել ինչ որ ահաբեկչական գործողություններ եւ հետո դա գնա գթի դրանք ովքեր են եղել պատժի եւ այլն, այսինքն որի պատասխան պետք է տրվի, այսինքն անպայման առանց այս ռիսկերը գնահատելու, առանց դրանց երաշխիքների որոշ չափով, որտեղ եթե հիմա Ադրբեջանը իր մոտ պահում է անհասկանալի թվով ռազմագերիներ, նույնիսկ նրանց թիվը չի պատրաստվում մեզ ասել եւ պատրաստ չի այդ քայլերին, ադրբեջանցիները Վրաստանում կրակում են մեր բեռնատար մեքենաների վրա, չկա այդ մթնոլորտը, չկա այդ
փոխադարձ վստահությունը, որ կլինի անվտանգ նույն Ադրբեջանով հայկական բեռնատարների համար երթևեկել, կամ եթե մենք բաց թողենք դեպի մեր մոտ մեր երկիր մուտքը ադրբեջանցիների, մենք կունենանք ինչ-որ երաշխիքներ, որ նրանք սադրիչ գործողությունների չեն գնա։ Այս հանդիպման թերևս գլխավոր հարցը գերիների հարցն է։ Նիկոլ Փաշինյանը հանդիպումից հետո ասաց, որ ցավոք սրտի չի հաջողվել արդյունք գրանցել։ Պարոն Գորգիսյան, այդ արդյունքը չի գրանցվել, չնայած այն բանի, որ ըստ իշխանականների Ռուսաստանը պաշտպանում է Հայաստանի դիրքորոշումը գերիների անհետ կորածների ճակատագիրը պարզելու հարցի վերաբերյալ։ Ինչու այդ հարցը ձգձգվում։ Կարծես թե պետք է շատ պարզ է, հա, դուք ունեք այսքան գերի, մենք ունենք այսքան գերի, փոխանակենք, ավարտենք։ Այստեղ խնդիրը այն է, որ նրանք ունեն շատ ավելի շատ գերի, թշնամու մոտ կան բազմաթիվ գերիներ, քան մենք ունենք։ Թիվ հայտնի է, թե ոչ։ Պաշտոնական չէ, տարբեր թվեր են շրջանառվել, 100-ից ավել գերիների մասին է խոսքը գնում, դեռ որ այնտեղ կան, բայց ես ենթադրում եմ, որ Ադրբեջանը ուղղակի ուզում է ավելի թանկով դա մեր վրա վաճառի, այսպես ասենք, նույն տարածքային վիճելի հարցերի հետ կապված, նույն այդ ճանապարհների այստեղով կամ այնտեղով անցնելու հետ կապված, նա ուղղակի ուզում է ինչ-որ հաղթաթուղթ ունենալ թևքում, որ պետք է ըստ պահին կարողանա հանել։ Միակ տրամաբանական բացատրությունը սրա դա է, բայց նաև իրենք պետք է հասկանան, որ եթե մենք ուզում ենք նույն այդ ճանապարհները ինչ-որ կերպ բացել, ապա շրջապակել, ապա մեզ պետք են որոշ երաշխիքներ, որ կարելի է միմյանց վստահել։ Եվ ես կրկին կրկնեմ, այստեղ նաև կարևոր է բանակցողի ֆակտորը, որովհետև եթե մենք ունենայինք նոր բանակցող, որը կգնար եւ պարտվողի դիրքերից չէր լինի խոսակցություն, այլ կլիներ Հայաստանի Հանրապետության նոր ղեկավար, ես կարծում եմ կարող էինք այլ արդյունքներ էլ գրանցել, որովհետև նաև վստահությունը նոր մարդու նկատմամբ Փաշինյանի նկատմամբ բացարձակ վստահություն չկա ոչ Ռուսաստանի կողմից, ոչ առավել եւս Ադրբեջանի կողմից, որտեղ ամեն օր եւ ամեն պահի ծաղրում են նրան։ Հետևաբար այդ մարդու հետ որևէ կերպ, որևէ մեկը ոչինչ չի կարող պայմանավորվել եւ Փաշինյանի հետ ցանկացած պայմանավորվածություն շատ հեշտությամբ կխախտվի։ Եթե ղեկավար լիներ, ինչ արգումենտներ էր ունենալու Ադրբեջանին համոզել, հրաժարվել Հայաստանի նոր պայմաններ պարտադրել, օրինակ դրանցից մեկը կարող է լինել, ենթադրենք իր տարածքային ամբողջականության ճանաչումը։ Ադրբեջանի, Ադրբեջանը այդպեսի բան։ Քանի դեռ չկա Արցախի կարգավիճակի որոշակի գործընթացներ ճանաչման եւ դրա անկախության ճանաչման, դա խնդիր է եւ մենք չենք կարող այդ քայլին գնալ։ Կարող է այդպեսի պահանջ դրվել, պարոն Գորգիսյան։ Դե Ադրբեջանը որպես հաղթասկող ամեն պահանջ կարող է դնել, բայց այստեղ հարցը գալիս է մենք ինչքանով ենք պատրաստ դրան դիմակայել եւ ինչքանով ենք պատրաստ բանակցությունները տանել մեզ շահեկանությամբ։ Պարոն Փաշինյանը դա միանշանակ չի կարող անել, չի կարողանում անել եւ նա դա արդեն փաստերով է ցույց տվել։ Նա համաձայնվել է սահմանազատման գործընթացների GPS-ով, զուտ մեխանիկական ինչ-որ process-ի, որ աշխարհում չլսված, չտեսնված բան է։ Նա արդեն իսկ Հայաստանի շահերը զիջել է այնքանով, ինչքանով դա ուզում էր մեր թշնամին։ Այսինքն այս ամբողջ երկխոսության մեջ փաստացի որոշող է Ադրբեջանը եւ որոշ չափով Ռուսաստանը փորձում է զսպել Ադրբեջանի ախորժակը։ Հայաստանը որպես խաղացող այս գործընթացում բանակցություններում գրեթե չկա։ Եվ այս վիճակը կարելի է փոխվել, հնարավորություն կա փոխելու, եթե փոխվի բանակցողը։ Ես չեմ ասում նոր բանակցողը կգա միանգամից, չգիտեմ, կգնա Արցախը հետ կբերի ադրբեջանցիներին կուղարկի գրողի ծոցը, չէ բնականաբար, բայց կա հնարավորություն։ Եվ այդ հնարավորությունից մենք փաստորեն այսօր զրկված ենք, որովհետև Փաշինյանը իր աթոռը, իր դիրքը, իր պաշտոնը ավելի բարձր է գնահատում, քան Հայաստանի Հանրապետության շահը։ Դուք խոսում եք նոր բանակցողի մասին, ոչ միայն լուսավոր Հայաստանը, այլ ընդդիմադիր ուժեր եւս պահանջում էին վարչապետ ընտրել իրենց տեխնացուին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Կարծես թե ընդդիմությունը տապալեց իր այդ պահանջի կատարումը, այսօր ով է խոսում այդ թեմայով։ Բնավ դա տապալված չէ, դա ժամանակատար գործընթաց է եւ մենք շարունակում ենք մնալ մեր պահանջին, Փաշինյանը պետք է օր առաջ հեռանա։ Եվ մենք այնինչ ասում էինք դեռ հոկտեմբեր, նոյեմբերի վերջ, ինչ ասում էինք դեկտեմբերի սկզբերին, այդ ամեն ինչը մենք այսօր տեսնում ենք։
որ եթե օրինակ փոխվեր բանակցող, հնարավոր էր այլ բաներ ձեռնարկել։ Այդ միջոցներով եք դուք ստիպում Փաշինյանին հեռանալ։ Փողոցային պայքարը մինչ այս բանը չի ստացվել։ Չէր էլ ստացվելու, որովհետև հիմա ժողովուրդը դրա սիրտը չունի, այսպես ասենք։ Քաղաքացիները, ովքեր հեղափոխությամբ բերեցին Նիկոլ Փաշինյանին իշխանության, հիասթափված են ոչ միայն Նիկոլ Փաշինյանից, այլ այդ ամբողջ process-ից։ Եվ նրանք չեն ուզում դուրս գալ փողոց։ Քաղաքացիները, ովքեր մասնակցել են պատերազմին, անձամբ կամ իրենց հարազատները, դեռ հետ պատերազմյան այսպես հոգեպես ճգնաժամի մեջ են եւ նրանց այլևս չի հետաքրքրում քաղաքականություն եւ քաղաքական process-ները։ Եվ հետեւաբար հիմա հանրությունը պատրաստ չէր փողոցային պայքարով հեռացնել իշխանությունից Փաշինյանին։ Բայց քաղաքական ուժերը պարտավոր էին իրենց անելիքը անել, նրանք ովքեր որոշեցին, որ դա փողոցային պայքարով է, գնացին այդ ճանապարհով, մենք որոշեցինք, որ պետք է նախ փորձել խորհրդարանական բոլոր լծակներն ու ճանապարհները եւ դեռ շարունակում ենք այդ ուղղությամբ աշխատել։ Հետո հաշվի առնենք նաեւ, որ Փաշինյանը 2 տարի առաջ ունի 70% վարկանիշ։ Այդ վարկանիշը նվազել է, բայց այնքան չի նվազել, որ հենց հիմա ժողովուրդը դուրս գան փողոց եւ տոնեն Փաշինյանի հեռանալը։ Եվ այս ուղղությամբ դեռ նրա բոլոր բացթողումներն ու թերացումները մարդկանց բացատրելու կարիք կա։ Սրան գումարած Փաշինյանի քաղաքացիական շարունակում է շատ ակտիվ աշխատել եւ մարդկանց ուղղակի լվանում է այդ ամեն ինչը, այսինքն շարունակում են այդ նույն անհեթեթ միֆերը, որ ամեն ինչում նախկիններն էին մեղավոր, զինվորներն էին մեղավոր, հայրենիքն էր, ամեն ինչ բոլորը մեղավոր էին բացի Փաշինյանից։ Այստեղ մեղք չունի ընդդիմությունը, որ դուք ընդդիմադիրներ միայն լուսավոր Հայաստան չէ, ընդդիմադիր դաշտը այդ բանաձևերը, խոսքը, խոսակցությունը, իշխանության իրական թերացումները ճիշտ չի ներկայացնում հանրությանը։ Դրանք ներկայացնում է օրինակ ձեր մասին չեմ անձամբ ասում, հայհոյանքով, վիրավորանքով եւ քաղաքացիներից ուղղակի հեռանում են այդ թեմայից։ Մենք միշտ քննադատել ենք քաղաքական խոսքում հայհոյանքները, վիրավորանքները եւ անձնական դաշտ մտնելը։ Եվ մենք քաղաքական բանավեճերը միշտ համարել ենք, որ պիտի լինեն գաղափարների բախումներ։ Այդպես ենք մենք մտել քաղաքականություն եւ ինչքանով հնարավոր է փորձում ենք այդ մակարդակը պահպանել։ Ցավոք այո, այդպիսի իրավիճակներ են լինում, բայց այդ բանաձևը թելադրել եւ խաղի մեջ է մտցրել Փաշինյանի թիմով, որտեղ նրանք իշխանության եկան հայհոյանքով, հայհոյելով, մարդկանց սպառնալով, մարդկանց տուն ներխուժելու փորձերով, անձնական համարներին զանգելով եւ հրապարակելով այդ անձնական համարները, ինչ անթույլատրելի էր։ Այսինքն հիմա իրենք այդ տաբուները կոտրեցին եւ հիմա իրենք բողոքում են, որ իրենց նկատմամբ նման բաներ են տեղի ունենում եւ իրենք չեն էլ հասկանում, որ իրենք են դրա մեղավորը։ Իրենք երկիրը բաժանեցին սևի ու սպիտակի, բայց չեն հասկանում, որ հիմա հանրությունը պառակտված է եւ կա այսքան ատելության դոզա, որովհետեւ իրենք են այդ ատելությունը սերմանել եւ սրսկել հասարակության մեջ։ Նրանք դա չեն հասկանում, բայց այդ չհասկանալով հանդերձ նրանք օրորի ավելի են կտրվում իրականությունից եւ հանրությունից, որովհետեւ հանրությունը այլևս իրենց չի հասկանում։ Չի հասկանում, որ երբ որ պատերազմ է կամ սոցիալական լրջագույն խնդիրներ կան հիմա լուծելու, բայց ազգային ժողովում քննարկվում է ինչ-որ անհեթեթ բաներ։ Երբ օրինակ մենք կորցրել ենք հայրենիքի մի զգալի մաս, բայց ազգային ժողովում իմ քայլական падգամավորները խոսում են, որ ազգային ժողովում բռնակներ են կոտրվել։ Մարդիկ ցավում են Շուշիի կորստի մասին, բայց չեն գիտակցում, որ իրենք դրա մեջ մի մեղք ունեն, մեղքի բաժին ունեն։ Այսինքն իրենք որպես քաղաքական ուժ, քաղաքական մարդիկ իրենց պատասխանատու չեն զգում եւ փորձում են կրկին բոլորին մեղադրել, բոլորը մեղավոր էին բացի իրենցից։ Եվ կրկին հերթական անգամ փորձում են, երբ պետք է ժողովրդով պաշտպանվել, հա, դե ժողովուրդը ընտրել է Նիկոլ Փաշինյանին, ուրեմն հաջորդ ընտրություններով էլ կլինի։ Ժողովուրդը չի ընտրել Նիկոլ Փաշինյանին։ Եթե մենք քաղաքական բանով ենք նայում, հա, ժողովուրդը ընտրել ազգային ժողով։ Ազգային ժողովում կան քաղաքական ուժեր, որոնք այսուհետ առաջիկա 5 տարվա համար ընտրություններից հետո ազգային ժողովին տրված է լծակներ եւ մանդատ որոշել ով է լինելու վարչապետը, ինչպես է ղեկավարվելու երկիրը, ինչ քաղաքական կուրսով կամ ինչ ընդհանրապես զարգացումներ են լինելու երկրում, ինչ փոփոխություններ։ Պարոն Գորգիսյան չի ուզում իր վարչապետին փոխել։ Դուք ինչպես եք որպես ընդդիմություն պատրաստվում այդ բանակցողին փոխել։ Ինչ գործիքներ կան ռեալ։ Նշեմ, որ իմ քայլը այնքան կուր չէ, ինչքան թվում է եւ այնտեղից ոչ միայն դուրս են գալիս падգամավորներ, այլև կան падգամավորներ, որոնք դեռ դուրս չեն եկել խմբակցությունից, բայց պատրաստ են քվեարկել կողմ Նիկոլ Փաշինյանի հեռացմանը։ Երբ պահը գա մենք դա կտեսնենք, բայց լավագույն տարբերակը կլիներ, որ
Նիկոլ Փաշինյանը գիտակցված հեռանար։ Այսինքն դա կլիներ քաղաքական գործի, պետական գործի քայլ, որովհետև նա կգիտակցեր, որ այդ պարտության խարանը ինքը կարող էր վերցնել ու հեռանալ։ Երբ Նիկոլ Փաշինյանն ասում է միակ մեղավորը ես չեմ, թիվ 1 մեղավորը, ինչու պետք է նա հեռանար։ Այո, պատասխանատուն եմ, ասում եմ, այս թիվ 1-ը չէ։ Հիմա դուք ձեզանից չստացվեց համոզել, հա, Փաշինյանին իր մեղքը ընդունել եւ հեռանալ։ Փաշինյանը բնավորության մի վատ գիծ ունի, նա հետդարձ չգիտի ինչ է, նա արգելակել չգիտի, նա եթե իր գլուխը մի բան մցրեց կամ ինչ-որ մեկ իր գլխում մցրեց այդ մի բանը, նա պատը քանդելով է գլխով փորձելու է գնալ առաջ։ Եվ դա կարող է անել ի վնաս Հայաստանի Հանրապետության, ինչպես եւ անում է։ Այստեղ Փաշինյանի հեռանալը դա ինքնանպատակ չէ, հա։ Մենք ամսի 9-ին ստորագրվեց այդ փաստաթուղթը, ամսի 14-ին արդեն հրապարակել էինք ճանապարհային քարտեզ, ինչպես է կարելի Հայաստան այս իրավիճակից դուրս բերել։ Եվ նույնիսկ եթե Փաշինյանը որոշեր ինչ-որ դրական փոփոխություն անել այս երկրում, նա կարող էր ուղղակի խորամանկություն կամ խոհեմություն ցուցաբերել, վերցնել մեր ճանապարհային քարտեզից գոնե դրույթներ եւ ասել՝ լավ, եկեք սա անենք։ Բայց նա նույնիսկ դա չարեց, նա գտնում է, որ ինքը անսխալական է, ինչ արել է ճիշտ է արել։ Հիմա պարոն Գորգիսյան, եկեք ավելի օբյեկտիվ լինենք, հա։ Ասում են մենք սխալներ արել ենք, թերացումներ արել ենք, եկեք միասին բոլոր քաղաքական ուժերով գնանք ընտրությունների եւ գլխավոր դատավորը ժողովուրդն է, իշխանության կրողը, իշխանության տերը ժողովուրդն է եւ յուրաքանչյուրից դատի։ Հիմա լուսավոր Հայաստանը ըստ էության հրաժարվեց այդ ճանապարհով գնալ հանդիպման տեղի ունեցավ ազգային ժողովում։ Հենց հիմա վարչապետը անձամբ խնդիր ունի Հայաստանի տարբեր մարզեր այցելելով։ Հենց հիմա երկրում տիրում է խնդիրն է, բայց դա քաղաքական դաշտի խնդիրն է։ Այսինքն մենք երկրում ունենք այնպիսի անհանդուրժողականության եւ լարված մթնոլորտ, որի պարագայում անհնար է անել իրականացնել քարոզարշավ։ Գումարած սրան մարդիկ դեռ նոր են թաղել իրենց հարազատներին, մարդիկ դեռ որոնում են իրենց կորած հարազատներին։ Կարելի է 6 ամսվա վրա պայմանավորվել։ Չի կարելի, որովհետև պարոն Փաշինյանը, թույլ տվեք, պարոն Փաշինյանը այլևս չի տիրապետում երկրում իրավիճակին։ Երկրում տոտալ անիշխանություն է եւ այն ամեն ինչ մենք տեսնում ենք կատարվում է, դա անիշխանության բացահայտ դրսևորումներն են։ Ոստիկանություն որպես այդպեսին կարծես գոյություն չունի, հատուկ ծառայություններ ես չգիտեմ ինչով են զբաղված եւ անընդհատ հայտարարվում է, որ կան զինված խմբեր Հայաստանի Հանրապետությունում, պատերազմից մարդիկ վերադարձել են զենքով։ Ընդհանուր մինչև մամուլում բաներ, այսպես հաղորդագրություններ տեսա, որ լիստեյում վաճառվում է զենք էժան գներով նույնիսկ։ Այս իրավիճակում, երբ անիշխանությունը երկրում եւ կան զինված խմբեր, ընտրությունների արդյունքները որոշվելու է այսպես, ով կարողացավ շատ փոք բաժանի կամ ով իր կողմը գրավեց ավելի շատ զինված խմբեր, նա հաղթելու է։ Եվ դա չի լինելու ժողովրդի կամքի արտահայտումը։ Դա լինելու է ուղղակի, չգիտեմ, ինչ-որ անհասկանալի քաոտիկ իրավիճակում փողի եւ զենքի ուժով իշխանության եկած ինչ-որ բան։ Եվ դրա արդյունքում մենք էլի 2 տարի հետո ունենալու ենք նոր հեղափոխություն կամ նոր ինչ-որ այսպիսի իրավիճակներ, ինչ ունենք այսօր։ Եվ դրանից խուսափելու համար պետք է որ Փաշինյանը հեռանա, որովհետև Փաշինյանը այն մարդն է, բացեք, ինքը չի կարող ուղղակի երկրում համերաշխություն բերել, որովհետև այդ անհամերաշխությունը, անհանդուրժողականությունը ինքն է ստեղծել, ինքն է մցրել քաղաքական դաշտը։ Ինքը չի հեռանում։ Կապիտալիզմի քաղաքական գնահատական տրվի, թե ոչ, ինչու ընտրություններին չեք համաձայնվում։ Որովհետև ընտրությունները քաղաքական գնահատական տալ չէ։ Ընտրությունները իրականացվում են մանիպուլյացիաների վրա, ինչպես Նիկոլ Փաշինյանը այսօր անում է։ Նա ինչ է ուզում անել։ Նա ասում է, ինձ կդատի ժողովուրդը, երբ որ դատում են դատարանները։ Մենք փաստահավաք խումբ ստեղծելու առաջարկ ենք ներկայացրել։ Կարծես թե դեռ իրենց հայտարարություններից ելնելով նրանք չեն ուզում դա ստեղծել, որովհետև միգուցե մինչև իրենց պլաններով նախատեսված ընտրությունները պարզվի ինչ-որ հանգամանքներ, որ կվնասի իր ռեյտինգին։ Եվ ինչու է նա հիմա ուզում գնալ ընտրությունների, հա, եկեք դա էլ հասկանանք, որովհետև միանշանակ բոլորը համաձայն են։ Չկա այդպիսի մարդ, որ չի հասկանում, որ հիմա ընտրությունները վնասեն Հայաստանի Հանրապետությանը, որովհետև առանձնատել լարված անկային վիճակում դու գնում ես նոր տուրբուլենտ ցիկլի։ Դուք ախր մի քանի ամսից հետո ընտրություններն համաձայն չեք։ Մի քանի ամսից հետո երբ։ Ես ասում եմ 1 տարին 6 ամիսը պետք է օգտագործել ինչի համար։
հանրային համերաշխություն ապահովելու, երկիրը կայունացնելու եւ կայուն վիճակում գնալով։ Նիկոլ Փաշինյանը ամեն օր խաթարում է այս երկուսը՝ եւ հանրային համերաշխությունը եւ որևէ հնարավորություն, որ կարող է կայունանալ երկիրը։ Ինքը 5 օր մնա, 5 ամիս մնա, մի տարի մնա, 3 տարի մնա, ինքը երբեք չի տանելու երկիրը կայունացման։ Կներեք, ինքը քաոսի վարպետ է։ Ինքը կարողանում է կառավարել քաոսում, ինքը կարող է ապրել քաոսում։ Նորմալ պայմաններում, երբ պիտի բախվեն բանավի վեճը գնա գաղափարի շուրջ, գործի շուրջ, նա այդտեղ պարտված է, նա ինքը այդտեղ գոյություն չունի։ Դրա համար 2.5 տարի անցել է ինչ ինքը իշխանությանը, մինչև հիմա ինքը հների հետ կռիվ է տալիս, որովհետև ինքը ոչ մի բան արարելու ունակ չէ, նա քանդելու է ունակ։ Եվ շարունակում, քանի ամիս, քանի օր էլ նա մնա, նա քանդելու է։ Նա քանդելու է հերթական այն ինչ մնացել է մեր պետությունից ու պետականությունից։ Իրականությունը հետևյալն է իմ կարծիքով, պարոն Գորգիսյան, ընդդիմությունը որևէ կերպ այսօր մինչ օրս չի կարողացել հասունացնել Փաշինյանի հեռացման պահը եւ հիմա մեր զրույցում դուք ասում եք պետք է հեռանա, այսինքն մի բան, որ պարզ է, որ ինքը չի անում, փաստորեն, եւ ընդդիմությունը որևէ գործիք հեռացման մինչ այս պահը չի կարողացել արդյունավետ գործադրել եւ սրա հետ մեկտեղ դուք հրաժարվում եք այն հնարավորությունից ընտրությունների միջոցով նրան հեռացնելու, որը կարող է արդյունավետ լինել։ Ինչու որոշ ժամանակ հետո, հա, թեկուզ այլ վարչապետ ընտրել չեք դիտարկում այդ հնարավորությունը։ Հենց այսօր, հենց վաղը մենք պատրաստ ենք ընտրությունների, եթե երաշխավորվի դրա արդար եւ թափանցիկ անցկացումը։ Ես չեմ կարծում, որ Փաշինյանը դա կարողանալու է անել իմ նշած պատճառներով։ Ես կրկնում եմ, կարող է անել։ Ոչ, դրա համար մենք ունենք մեր տեխնացուն եւ պատրաստ ենք կրել այդ բեռը։ Միգուցե կարող է անել Վազգեն Մանուկյանը, ես չգիտեմ, բայց ես ավելի վստահում եմ մեր տեխնացուին եւ ես երաշխավորում եմ, որ Էդմոն Մանուկյան վարչապետի պարագայում մենք կունենանք շատ կարճ ժամանակում այս անհանդուրժողականության եւ ատելության մթնոլորտի իսպառ վերացում եւ երկիրը հանդարտացնելու փոխադարձ հարգանքը վերականգնելու մթնոլորտից հետո, երբ իրավապահ մարմինները կսկսեն աշխատել, երբ ընդհանրապես երկիրը կսկսի աշխատել, երբ բոլոր կառույցները կսկսեն աշխատել, մենք կգնանք ընտրություններին։ Որտեղ ես կրկնում եմ, հակառակ պարագայում, եթե այդ ամեն ինչը չարվի, ինչքան ժամանակ ուզում է հետո լինի ընտրությունները, եթե իմ նշած քայլերը չեն արվում, ընտրությունները լինելու են հետևյալ կերպ, ով կարողացավ շատ փող բաժանել եւ ով կարողացավ շատ զենքով ահաբեկել մարդկանց, նա հաղթելու է։ Այդպիսի ընտրություններ ես չեմ ուզում, այդպիսի ընտրություններ վնաս են Հայաստանի Հանրապետությանը։ Իսկ այսօր Նիկոլ Փաշինյանի ուզած ընտրությունը հենց դա է։ Եվ նա գիտի, որ այդպես է լինելու, բայց քանի որ այսօր ինքը իր հարցումներով եւ այլ ուսումնասիրություններով ունի ինչ-որ չափի վարկանիշ, որը ամեն օր նվազում է, պարզ է, չէ՞ որ 6 ամիս հետո, երբ դեռ չկարողացան, չգիտեմ, ռազմագերիներին հետ բերել, դեռ ոչ մի տնտեսական այդ իր խոստացած այսա հեղափոխություններն ու եսի մինչերը չեղան, այդ ամեն ինչը շարունակելու է գնալ, շարունակելու է աճել, եթե սահմանները բացվեն կովիդից ելնելով, լինելու է լուրջ արտագաղթ, եւ եթե մնա Փաշինյանը, այդ արտագաղթը լինելու ավելի մեծ, բայց դա նաև նա դրան է համաձայն, որովհետև այդ գնացողները իրենից դժգոհներն են լինելու եւ մնալու են այն մարդիկ, ովքեր իրեն կողմ են, ինչպես ժամանակին հանրապետականներն էին ասում, թողենք մնան հեղափոխություն անեն, հենա թող արտագաղթեն։ Հիմա այդ նույն մտորումները ունի Նիկոլ Փաշինյանը։ Նա պատրաստ է ամեն ինչի երկրի պետականության, պետության շահերին դեմ գնալ միայն մնա իշխանության եւ դա է անում։ Արտարտ ընտրություններ է գնում, իրենց մեթոդներով միգուցե գործիքներ ունեն, ճանապարհներ գնալու, դուք մասնակցելու եք, եթե այդպիսի զարգացում լինի։ Արտարտ ընտրությունների գնալու մի ճանապարհ կա, պիտի ազգային ժողովը արձակվի իրավունքի ուժը։ Դրա համար պիտի վարչապետը հրաժարական տա եւ ազգային ժողովը ի վիճակի չլինի ընտրել նոր վարչապետ։ Այն պահին, երբ Փաշինյանը հրաժարական տվեց, մենք առաջադրելու ենք Մանուկյանին որպես վարչապետի տեխնացու։ Ես կարծում եմ իմ քայլից կլինեն մարդիկ, ովքեր կընտրեն։ Եթե չստացվի, ես չեմ կարծում, որ այս ամեն դեպքում այդ ընտրություններին պետք է մասնակցենք։ Ես չեմ կարծում կլինի քաղաքական ուժ, որ չի մասնակցի։ Բայց մենք անելու ենք ամեն ինչ, որպեսզի թույլ չտանք, որ այս քաոտիկ պայմաններում մենք գնանք նոր ընտրությունների։ Վերջում դուք պարոն Գորգիսյան ասացիք, որ փաստավակ խումբ ստեղծելու նախաձեռնությամբ եք հանդես գալիս, իշխանությունները դեռևս բացեբաց չեն հայտարարել, ես որ չեմ լսել, որ պատրաստ են այդպիսի խումբ այսօր ձևավորել։ Ո՞րն է գլխավոր այն թերացումը, որ հարցերին եք դուք փորձելու պատասխան ստանալ այդ խմբի միջոցով։ Այսինքն մենք ունենք
դե ֆակտո իրավիճակ, պատերազմ, պարտություն են կրել, արդյունքները հայտնի են, դա քաղաքական իշխանության բացթողներն է անհրաժեշտ բարձրացնել, թե ռազմական իշխանության ինչ կարող եք ասել։ Ամեն ինչ պետք է այդտեղ, այսինքն մի քանի հիմնական հարցերը ասեք, հա։ Մի քանի բաժնից է բաղկացած խնդիրների, որ պիտի անդրադառնանք։ Առաջինը դա մինչ պատերազմյան իրավիճակ, բանակցություններ, ինչպես են դրանք վարվել, ինչպես են ընթացել, ինչպես ենք մենք պատրաստվել առհասարակ հաջորդ պատերազմին, ինչ գնումներ ենք արել սպառազինության ոլորտում, ինչ փոփոխություններ ենք արել բանակաշինության գործում, ինչ որ բան արել ենք թե ոչ, եւ երկրորդը արդեն պատերազմի բլոկը, ինչպես է կազմակերպվել զորահավաքը, կազմակերպվել է թե չի կազմակերպվել, ինչպես է զորքի բաշխումը իրականացվել, տեխնիկան կիրառվել է, չի կիրառվել։ Այդ ամեն ինչը պիտի լինի քննության առարկա, որովհետև եթե չտրվեն պատերազմի ընթացքի եւ թերացումների մասին օբյեկտիվ բացատրություններ, հանրության մեջ մնալու է այդ կասկածի ворթը, որը ներսից քայքայելու ամեն ինչ եւ մարդիկ այլևս ոչ պետության, ոչ պետականության, ոչ բանակի նկատմամբ չեն ունենալու վստահություն։ Դա մոտ պիտի թերացումները բացահայտվեն եւ դա նաեւ գործիք է առաջ շարժվելու, դա գործիք է ուժեղանալու։ Եվ այս պատերազմից հետո մենք ունենք հնարավորություն, այսինքն երկու ճանապարհ կա, կամ մենք առերեսվում ենք իրականությանը, մենք վերջապես հրաժարվում ենք բոլոր միֆերից, որով մենք ինքներս մեզ սնուցել ենք 94 թվականից ի վեր, որ մենք հաղթած ենք, մենք ամենաուժեղն ենք, մենք անպարտելի ենք, մեր հետ զենքի ուժով չի կարելի խոսել, հա, հետո այդ հայտարարությունից 2 օր հետո սկսում են պատերազմ։ Մենք այդ միֆերից եւ անհետեցություններից պետք է հրաժարվենք, առերեսվենք իրականությանը, ընդունենք, որ մենք պարտվել ենք, ընդունենք, որ մենք թերացել ենք, ընդունենք, որ մենք 30 տարի ունեցել ենք բացթողումներ ու սկսենք այդ բացթողումները շտկել, ներգրավելով մարդկանց, ովքեր ունեն այդ ոլորտների փորձեր, պրոֆեսիոնալ են իրենց ոլորտների եւ կարող են պետականաշինության մեջ լուրջ ներդրումներ ունենալ։ Մենք նույնիսկ առաջարկեցինք սահմանադրության փոփոխություն հանելով այն սահմանափակումը, որ սփյուռքահայերը կարողանան նաեւ մասնակցել այս process-ին։ Հիմա մեզ մոտ, որպեսզի սփյուռքահայ մեր եղբայրները, քույրերը կարողանան գան եւ մասնակցեն պետականաշինությանը, պետք է 5 տարի առնվազն բնակված լինեն Հայաստանի Հանրապետությունում եւ սա նշանակում է, որ մենք ուղղակի փակել ենք այդ դուռը, որով կարող էին լուրջ ուղեղներ, լուրջ հմտություններ ներհոսք ապահովել Հայաստան։ Եվ հիմա մենք առաջարկում ենք նաև դա բացել, եւ այս ճանապարհով մենք կարող ենք պետությունը այս իրավիճակից հանել դուրս։ Բայց դրա համար մենք պիտի հասկանանք մենք ուր ենք, մենք ինչ խնդիրներ ունենք այսօր։ Եվ այդ փաստահավաք խմբի այդ գործողության արդյունքում պիտի նաև սա բարձվի։ Եվ իհարկե բոլոր մեղավորները, եթե այդպիսիք բարձվեն, պիտի պատժվեն օրենքի ուժով։ Այս ընթացքում Նիկոլ Փաշինյանի հասցեն բավականին խիստ գնահատականներ, քննադատություններ հնչեցին։ Դուք անձնապես որպես քաղաքական գործիչ, նաև այդ հանձնաժողովի անդամ ունենալով որոշակի գիտելիքներ նաև այդ ոլորտից ինչ որոշում կառանձնացնեիք վարչապետի, որը առանձնակի քննության ենթակա է։ Օրինակ երկու հանգամանք բերեմ, Միքայել Համբարձումյանը նախկին ԱԱԾ տնօրենը անհասկանալի է որակում ռազմական հակահետախուզության պետին հեռացնելու վարչապետի որոշումը եւ Մովսես Հակոբյանն էլ նրա համալրման process-ի կասեցումներ հանցագործություն համարել։ Ինչ կարող եք ասել։ Համաձայն եմ այդ երկու խնդիր, երկու կետներ խնդիրներ են, բայց դրանցով չենք սահմանափակվում։ Մենք գիտենք, որ Սյունիքում երկու գումար ստորաբաժանում ծրվել է ուղղակի։ Մենք գիտենք, որ գումար ենք ծախսել գնելու ինքնաթիռներ, որոնք ի սկզբանե գիտեինք չեն կարողանալու կիրառել որևէ պատերազմում։ Ռադիոհետախուզության միջոցներ, որոնք անվանվեցին սկզբում մետաղի ջարդում, դրա համար մարդկանց փորձում էին դատել, հետո պարզվեց չէ ոնց որ կարող ենք օգտագործել, բայց ուշ օգտագործեցին եւ իմ տեղեկություններով որոշ նաեւ միջոցներ ռադիոհետախուզության ուղղակի որպես ջարդում վերածվել են։ Այսինքն բանակը թուլացվել է։ Միտումնավոր։ Դա արդեն պետք է քննությունը բարձր գիտեք։ Մենք խոսում ենք հանցագործությունների մասին, որոնք ծանրագույն են։ Եվ քանի դեռ չկան ապացույցներ, ես կխուսափեմ գնահատականներ տալ։ Դա համար պետք է լինի դատական գործ եւ դատարանի վճիռ, բայց որ այդ ամեն ինչը պիտի հետազոտվի խորքային, դա փաստ է եւ դա միակ ճանապարհն է կրկին հանրային համերաշխությունը վերականգնելու, որպեսզի մարդիկ վստահ լինեն, որ այս երկրում կա արդարադատություն
եւ իրենց որոշումը կայացնել իս արդյոք իրենք այս երկրում են ապրելու, իրենց երեխաները մեր երկրում են ապրելու եւ մեծանան, թե չէ, նաեւ վստահ լինեն, որ որևէ մեկը չի կարող ուղղակի երկրին վնաս տալ եւ անհետևանք հեռանալ։ Որովհետեւ ընդդիմության մեկ այլ հատված կոնկրետ մեղքի բաժին է տեսնում, օրինակ այդ մեկնաբանություններ կան, որ իշխանությունը միտումնավոր գնացել է այդ Լավրովի պլանի իրագործմանը, բայց ռազմական ճանապարհով, քանի որ խաղաղ ճանապարհով հնարավոր չէր այդ տարածքները հանձնել։ Դուք այս տեսակետները ինչպես եք վարվում։ Փաշինյանը իր խոսքում մի անգամ ասաց, որ ես կարող էի հողերը հանձնել, բայց ինձ կասեին դավաճան։ Այսինքն նա գիտեր, որ ինչ որ արդեն հասել ենք այն եզրագծին, որից հետո պիտի արդեն կոնկրետ քայլեր արվեն փոխզիջումների կամ ինչ որ տարբերակ եւ նույնիսկ պատերազմը սկսելու 4-րդ օրվանից, երբ որ գլխավոր շտաբի պետը հայտարարեց, որ ես հայտնել եմ Փաշինյանին, որ մենք այլևս պարտվում ենք, մենք ի վիճակի չենք հաղթել, նա չգնաց այդ քայլին, այսինքն նա իր անվան համար, որ հանկարծ իրեն չասեն դավաճան, գերադասեց ունենանք անթույլատրելի քանակի զոհեր, որոնցից կարելի էր խուսափել, կորցնել տարածքներ, որոնք կարող էինք չկորցնել, բայց որ ինքը ասի, ես մինչև վերջի կաթիլը փորձեցի պայքարել, բայց ասեմ, որ նաև տարօրինակ բաներ կային այս ընթացքում։ Օրինակ, իր պատերազմը դեռ չէր ավարտվել, նոյեմբերի 3-ին 4-ին ես Սյունիքի մարզում էի։ Եվ այնտեղ արդեն կային փշալարեր, որոնցով պիտի գծվեր սահմանը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, նախկին Արցախի տարածքներով։ Իսկն իրենք արդեն իսկ պատրաստվում էին պարտության։ Իրենք իրենց ողջ ընթացքում Փաշինյանի բոլոր ելույթները պատերազմի ընթացքում որ նայում եք, դա պարտության մասին էր։ Փաշինյանը առաջին իսկ օրվանից մեզ տարել է պարտության։ Ազգային ժողովում իր ելույթը, դրանից հետո իր բոլոր անհեթեթ ելույթները, որ ասում էր 30 հոգով հավաքվեք, ստեղծեք ինչ-որ բան, չգիտեմ, ձեր մեջից ինչ-որ ամենամեծ գլխովին, ամենաբոյովին ընտրեք հրամանատար, գնացեք, կռվեք, մեռեք, չգիտեմ, այսինքն երկու տարբերակում էլ սա անթույլատրելի էր։ Եթե բժիշկը սպանում է հիվանդին, կապ չունի նա միտումնավոր է դա արել, թե ուղղակի տգետ է եւ դա անում է։ Բայց դա էական հարց է։ Իհարկե, բայց նրան այլևս չպիտի մոտ թողել հիվանդին։ Մենք ասում ենք հիմա պիտի իրան հեռացնենք երկրի կառավարումից եւ փաստահավաք խումբը պիտի հավաքի փաստերը, որով հետո մենք կտեսնենք ով է դավաճան, ով է սխալվել, ով է բացթողումներ արել եւ ինչու մենք ունեցանք այս արդյունքը։ Բայց այսօր կանգնել ու ասել մարդը դա ինչ որ մեկը դավաճան է, միլիարդներ է գողացել եւ այսինչ արել, չունենալով փաստեր, ես չեմ կարող։ Բայց երբ կլինեն այդ փաստերը, այդ մարդը պիտի օրենքի ամբողջ խստությամբ պատժվի։ Եվ այդ պատժից ոչ մեկ չպիտի խուսափի։ Շնորհակալություն այս զրույցի համար։ Նմանապես։ Ֆակտոր TV-ի տաղավարում զրուցում ենք ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Գորգիսյանի հետ։